Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, տեսնենք, որ քանի պատգամավոր է գրանցվել։ Գրանցվել է 60 պատգամավոր, քվորում ունենք։ Տեղեկացնեմ, որ արտահերթ նիստ է տեղի ունենում, օրակարգը մեկ հարց է՝ Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև Եվրոպական Միության ճգնաժամային կառավարման գործողություններում Հայաստանի Հանրապետության մասնակցության շրջանակը սահմանելու մասին համաձայնագիրը վավերացնելու մասին հարցը։ Հարգելի պատգամավորներ, հիմնական զեկուցող ՀՀ արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյան։ Պարոն Կոստանյան, խնդրեմ, համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ։ Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, մեծարգո փոխնախագահ, խորհրդանի հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովին խնդրում եմ վավերացնել 25 թվականի հունիսի 30-ին ստորագրված Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև ճգնաժամային կառավարման գործողություններում Հայաստանի Հանրապետության մասնակցության շրջանակը սահմանելու մասին համաձայնագիրը։ Հայաստանը և Եվրոպական Միությունը համաձայնագրով ցանկանում են սահմանել ԵՄ ճգնաժամային կառավարման գործողություններին Հայաստանի մասնակցության ընդհանուր պայմանները։ Նման հնարավոր հետագա մասնակցության շրջանակը սահմանող համաձայնագրում յուրաքանչյուր կոնկրետ դեպքում յուրաքանչյուր գործողության համար այդ պայմանները սահմանելու փոխարեն։ Համաձայնագիրը հնարավորություն է ընձեռում ճգնաժամերի կառավարման ոլորտում լավագույնս օգտագործել Եվրոպական Միության փորձն ու գիտելիքները։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք նկատել, որ Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև ընդլայնվող համագործակցության շրջանակներում արդեն իսկ շատ կարևոր տեղ է զբաղեցնում անվտանգային և պաշտպանական ոլորտի համագործակցությունը, և ըստ էության այս համագործակցության շրջանակներում է նաև, որ Հայաստանում տեղակայվել է Եվրոպական Միության դիտորդական առաքելությունը, և Հայաստանի Հանրապետությունը ցանկություն ունի ոչ միայն անվտանգության սպառող լինել, այլ նաև աջակցել այն անվտանգային միջոցառումներին, որ մեր եվրոպացի գործընկերները իրականացնում են։ Ըստ էության, կա այս պահին գործում են նման 20 առաքելություններ Եվրոպական Միության, որոնց մանդատը սահմանված է կամ ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի համապատասխան որոշումներով, օրինակ Բոսնիայում և Հերցեգովինայում գործող առաքելությունը, կամ նման հրավեր է եղել տվյալ պետությունների կողմից Եվրոպական Միության առաքելություն հյուրընկալելու համար, ինչը նաև Հայաստանի դեպքում է տեղի ունեցել։ Թույլ տվեք նաև անդրադառնալ մի քանի հարցերի, որոնք մշտական հանձնաժողովի նիստի ժամանակ են հնչեցվել, և փորձեմ դրանց պատասխանել։ Գործընկերների կողմից բարձրացվեց նաև ֆինանսական կոմպոնենտը այս համաձայնագրի։ Ըստ էության համաձայնագիրը այս պահին սահմանում է, որ մասնակից պետությունները իրենք են, որ հոգում են ծախսերը համապատասխան իրենց անձնակազմի մասնակցելու առաքելությանում, և նույն ժամանակ Եվրոպական Միությունը թե քաղաքացիական և թե ռազմական առաքելությունների պարագայում ունի համապատասխան գործիքակազմ, որով հնարավորություն ունի աջակցելու մասնակցող պետություններին։ Այստեղ տարբեր հաշվարկային մեխանիզմներ կան, այդ թվում պետությունների ՀՆԱ-ի հետ կապված և այլն։ Այլ հարցեր, որոնք բարձրացվել էին հանձնաժողովում, ճիշտ է, որ մենք այս պահին չենք բյուջետավորել մեր մասնակցության մասին ծախսերը, որովհետև ըստ էության այս պահին ընդամենը փորձում ենք օրենսդրական շրջանակը ստեղծել համագործակցության համար և որոշում չունենք հստակ որևէ առաքելության մասնակցելու համար։ Կարծում եմ, այնուամենայնիվ մեր համապատասխան գերատեսչությունները թե իրենք ունեն իրենց գործուղումային բյուջեները և անհրաժեշտության դեպքում նաև կառավարության պահուստային ֆոնդը կարող է օգնել այս ծախսերը հոգալու համար։ Եվ հնչել էին նաև հարցեր, եթե չեմ սխալվում, պրոցեդուրայի հետ կապված, թե մենք ինչպես ենք մասնակցելու այս կամ այն առաքելությանը։ Կա ֆորմալ կողմը, որը արձանագրված է համաձայնագրի մեջ, որն ասում է, որ Եվրոպական միությունը հրավեր է ուղարկում եւ Հայաստանը դիտարկում է այս առաքելություններից յուրաքանչյուրին մասնակցելու հնարավորությունը, մերժում է կամ հաստատում է, բայց բնականաբար, ինչպես ցանկացած քաղաքական պրոցեսի պարագայում, այստեղ նաև նախնական կոնսուլտացիաներ են տեղի ունենում եւ Հայաստանի Հանրապետությունը իր եվրոպացի գործընկերներին ոչ ֆորմալ քննարկումների ընթացքում հնարավորություն ունի հայտնել, թե որոնք են այն առաքելությունները, որոնք պոտենցիալ մասնակցելու ցանկություն ունի Հայաստանի Հանրապետությունը։ Ըստ էության այսքանը, խնդրում եմ պատեհ պահի դնել քվեարկության։ Շնորհակալություն, հարգելի փոխնախարար։ Հիմա հարցերի համար պատգամավորները կարող են գրանցվել, գրանցում։ Իսկ մինչ պատգամավորները գրանցվում են, տեղեկացնեմ, հարգելի գործընկերներ, որ այսօր հոկտեմբերի 28-ին Բաց դռներ ծրագրի շրջանակներում Ազգային ժողով են այցելել Լոռու մարզի Սպիտակի Ալեքսանդր Մյասնիկյանի անվան թիվ 1 հիմնական դպրոցի աշակերտներ եւ ուսուցիչները։ Ողջունում ենք, բարի գալուստ։ Մարիա Կարապետյան, խնդրեմ, հարցի համար։ Շնորհակալ եմ, մեծարգո նախագահ, հարգելի փոխնախարար, ես կարծում եմ արժե մեր հանրության համար օրինակ շեշտել, որ Եվրոպական միության քաղաքացիական դիտորդական առաքելությունը Հայաստանում է հենց այսպիսի պայմանագրի առկայության պատճառով, մասնավորապես Եվրոպական միության եւ Կանադայի միջև, որովհետև պարզ է Եվրոպական միության անդամ երկրները չունեն միմյանց միջև նման պայմանագրի անհրաժեշտություն, այսպիսի պայմանագրեր կնքվում են Եվրոպական միության եւ ոչ անդամ երկրների միջև, եւ կուզեի, որպեսզի մեր փորձի միջոցով հիշեցնենք այդ գործընթացը ինչպես է տեղի ունեցել, մասնավորապես այս պայմանագրի մեջ եւ Կանադայի հետ Եվրոպական միության պայմանագրի մեջ կա նաեւ ուժերի կարգավիճակի մասին համապատասխան համաձայնագիր կամ առաքելության կարգավիճակի մասին համապատասխան համաձայնագիր նշումը, որով եւ ուրեմն սահմանվում է այն երկրի պատրաստակամությունը ընդունելու առաքելություն, որտեղ որ ԵՄ անդամ երկրները եւ նման պայմանագիր ունեցող երկրները իրենց առաքելությունը ուղարկում են, գուցե մեր փորձի միջոցով նաեւ ներկայացրեք, թե ինչպես են գործում պայմանագրերը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ տիկին Շնորհակալ եմ տիկին Կարապետյան, իրավացիորեն նշեցիք, որ հենց նույնպիսի գործընթաց է անցել Հայաստանի Հանրապետությունը ԵՄ դիտորդական առաքելությունը Հայաստան հրավիրելու ընթացքում, եւ մենք ըստ էության ունենք այդ իրավապայմանագրային բազան անհրաժեշտ թե ուժերի կարգավիճակի, թե առաքելության կարգավիճակի հետ կապված, որտեղ ֆիքսվում է, այսպես ասած, մանդատի շրջանակը, որի մասին նույնպես հանձնաժողովի նիստի ընթացքում քննարկումներ էին տեղի ունեցել, ինչպես Կանադա, ոչ միայն Կանադան, այլ նաև ԵՄ անդամ հանդիսացող այլ պետություններ նույնպես կան, որոնք նմանօրինակ համաձայնագրեր ունեն Եվրոպական միության հետ, այդպիսիք են Շվեյցարիան, Նորվեգիան եւ այլ պետություններ։ Եթե կարճ փորձեմ հիշեցնել, թե ինչպես տեղի ունեցավ Հայաստանի պարագայում, Հայաստանը հրավիրեց Եվրոպական միությանը քաղաքացիական առաքելություն ուղարկել, որից հետո բանակցվեց մանդատը, այս երկու կարգավորումներ ուժերի եւ առաքելության վերաբերյալ, ապա տեղակայվեց եւ դրանից հետո նաև յուրաքանչյուր ԵՄ ոչ անդամ երկրի պարագայում ad hoc որոշումներ կայացվեցին նրանց ներգրավման հետ կապված։ Արձագանք։ Շնորհակալ եմ եւ հետեւաբար նկատենք, որ Եվրոպական միությունը նմանատիպ պայմանագիր ունի ոչ միայն Կանադայի հետ, այլև շատ տասնյակից ավել նման պայմանագրեր ունի տարբեր երկրների հետ եւ այդ երկրները ունենալով նման պայմանագիր պարտավորություն չեն ունեցել միանալու Հայաստանում քաղաքացիական դիտորդական առաքելությանը եւ ձեր նշած խորհրդատվությունների միջոցով կարող էր այդպիսի պատրաստակամություն վերհանվել եւ ուղարկվել հրավեր։ Սա ասում եմ ինչու համար, ցույց տալու, որ պայմանագիրը դեռևս չի ենթադրում պարտավորություն մասնակցելու նման առաքելությունների, սա ընդամենը շրջանակային փաստաթուղթ է, որը Տիկին Քլոյան, Տիկին Դավոյան, Տիկին Վարդանյան, Հայաստանի Հանրապետության փոխնախարարն է խոսում եւ պատգամավորը հարց է տալիս։ Ներողություն, շարունակեք։ Շնորհակալ եմ։ Պայմանագիրը ընդամենը ընդհանուր շրջանակն է սահմանում, որը նման առաքելությունների մասնակցելու պատրաստակամության դեպքում հեշտացնում է երկրի եւ Եվրոպական միության միջև համագործակցությունը։ Շնորհակալ եմ։ Արձագանքել էի արդեն։ Լավ, եթե ավելացնելու բան չունեք, Արծվիկ Մինասյան, համեցեք։ Պարոն Կոստանյան, եթե ասում եք, որ նույն համակարգը արդեն աշխատել է քաղաքացիական նախաձեռնության շրջանակներում, այդ դեպքում ինչու է այս պայմանագրի անհրաժեշտություն առաջանում, կարելի է նույն մեթոդով վաղը մյուս օր քայլերն իրականացնել։ Հարցը վերաբերում է հետևյալին, նախ կխնդրեի, որպեսզի հրապարակեիք, որ երկրներն է, որ Եվրամիության հետ ունեն այսպիսի համաձայնագրեր, այդ թվում նաև ՀԱՊԿ անդամ երկրներից կան արդյոք թե չկան, եւ երկրորդը ռազմական բլոկի շրջանակներում համագործակցությունը, ինչ է ավելի կոնկրետ իրենից ներկայացնում, հայկական ռազմական ուժերը մասնակցում են, չեն մասնակցում եւ արդյոք այդ հարցի քննարկումը նորից էլի ենթադրելու է պարլամենտի ներգրավում, թե այս համաձայնագրի շրջանակներում բավարար է լինելու։ Շնորհակալ եմ պարոն Մինասյան հարցի համար։ Ես խոսում էի Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիական առաքելության տեղակայման մասին, ըստ դեպքում, ըստ էության այդ դեպքում մենք բենեֆիցիալ էինք եւ հիմա խոսքը գնում է աջակցելու եւ մասին Եվրոպական միության առաքելություններին եւ այստեղ է առաջացել անհրաժեշտությունը իրավական կարգավորումներ մտցնելու։ Ինչպես նշեցի, Կանադան, Շվեյցարիան, Տիկին Ջուլհակյան, խնդրում եմ վերադարձեք ձեր տեղը։ Տիկին Հակոբյան, վերադարձեք ձեր տեղը։ Կներեք, պարոն փոխնախարար, շարունակեք։ Կանադան, Շվեյցարիան, Նորվեգիան այն պետությունների թվում են, որոնք ունեն նմանօրինակ պայմանագրեր Եվրոպական միության հետ, բայց բնականաբար այս ցանկը այդքանով չի սահմանափակվում։ Ցավոք ամբողջական ցանկը այս պահին ներկայացնել չեմ կարող, բայց եթե իմ հիշողությունը ինձ չի դավաճանում, ՀԱՊԿ անդամ պետությունները նմանօրինակ համաձայնագրեր Եվրոպական միության հետ չունեն։ Իսկ ինչ վերաբերում է առանձին առաքելություններին, որոնց վերաբերյալ իրավական համակարգի ստեղծման պարագայում Հայաստանի Հանրապետությունը կարող է քննարկումներ սկսել Եվրոպական միության հետ միանալու այս կամ այն առաքելությանը։ Ուզում եմ ասել, որ մեր նախնական ընկալումները առավելապես վերաբերվում են քաղաքացիական առաքելություններին մասնակցությանը։ Շնորհակալություն, արձագանք։